Ողջ ու սիրելի առաջին դասարանցիներ։ Մայրենի դաս է եւ ես ու Կարթալիկուսը սիրով ողջունում ենք ձեզ։ Ողջույն Կարթալիկուս։ Ողջույն ընկեր Առաքելյան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, որովհետեւ այսօր ընկեր Առաքելյան, այստեղ գալուց մի շատ հետաքրքիր փոփոխություն եմ նկատել։ Հապա։ Այն որ գալիս էի, տեսա որ թռչունները ավելի ակտիվ եւ ուրախ են ծլվում։ Ձյունը արդեն բոլորովին հալվել է։ Մի խոսքով օդի մեջ մի շատ հաճելի բույր է տարածվել, բայց չեմ հասկանում դեռ այդ ինչ գեղեցիկ բույր է, բայց ինձ շատ է դուր գալիս։ Սիրելի աշակերտներ, Կարթալիկուսը գարնան բույրն է զգացել, այսինքն գարուն է գալիս Կարթալիկուս։ Եվ այսպես, սիրելի աշակերտներ, այսօրվա մեր դասը այն մասին է, թե ով է բերում գարունը կամ ինչպես է գալիս գարունը, իսկ այս գեղեցիկ պատմության հեղինակը Վասն է, նույն ինքը վաճագան Աշոտի Սարգսյանը, ձեր շատ սիրելի դասագրքերի սիրելի հեղինակը։ Եկեք կարդանք պատմությունը և տեսնենք, թե ով է բերում գարունը։ Ով է բերում գարունը։ Գարունը ամպերն են բերում, ասում է Արան։ Գարունն անձրևներն են բերում, ասում է Անին։ Գարունը քամին է բերում, ասում է Հայկը։ Գարունը ծիծեռնակն է բերում, ասում է Արմենը։ Գարունը ծաղիկներն են բերում, ասում է Վարդուհին։ Գարունը արևն է բերում, ասում է Արևիկը։ Գարունը դուք եք բերում, իմ սիրելի մանուկներ, ասում է Արամ Պապիկը։ Դուք եք մեր գարունը։ Դե ինձ սիրելի երեխաներ, կարդացինք և տեսանք, թե ովքեր են բերում գարունը կամ ինչպես է այն գալիս։ Իսկ դուք մտածեք, թե էլ ինչպես է գալիս գարունը, էլ ինչպիսի նշաններ եք տեսնում, որ հայտնվում է հենց գարնանը։ Կարթալիկուս, ավելացնելու բան ունես։ Կարող եմ ավելացնել, գարնան առաջին ծաղիկը ծնծաղիկն է։ Ճիշտ է։ Դրա համար էլ ծնծաղիկը անվանում են գարնան բանբեր, դե այսինքն, որ գարնան լուրը բերող էլի։ Շատ ճիշտ է, Կարթալիկուս, շնորհակալություն, իսկ այսօրվա դասը այսքան էր, մնացեք խաղաղության, կհանդիպենք, ցտեսություն։ Ցտեսություն։